Մի ժամ սպասել եմ անկապ։ Շուրջ չունեմ էլ։ Մի հատ բան ասեմ։ Կներեք։ Դուք հաստատ բանակում ծառայել եք։ Գնացինք։ Բարև ձեզ։ Այսօր պատասխան է տալու սոցիոլոգ Արմեն Խաչիկյանը։ Մեր հասարակության երեք գլխավոր խնդիրները։ Անվտանգություն, բարեկեցություն, սոցիալական անարդարություն։ Ինչ խորհուրդ կտայիք ձեզ դեռահաս տարիքում։ Շատ կարդալ, շատ չմտածել ու նայել դեպի առաջ։ Կնոջ դերը հայ հասարակության մեջ թերագնահատված է։ Չափազանց շատ թերագնահատված է, պետք է գերագնահատել։ Ուսխորհրդի նախագահ, թե երկրի նախագահ։ Երկրի նախագահ, պատասխանատվությունները քիչ, լիազորությունները քիչ։ Ձեր ամենաանպետք հմտությունը։ Անպետք հմտություններ չունեմ։ Ձեր սոցհարցումների ժամանակ տրված ամենազվարճալի հարցը։ Զվարճալի հարցեր ցավոք չենք տալիս, բայց ես խոստանում եմ հաջորդ անգամ կտամ։ Ձեր ամենանախընտրելի մեսենջերը։ Facebook Messenger։ Սոցհարցումները ազդում են ընտրողի որոշման վրա։ Շատ-շատ փոքր տոկոսով, բայց կարող են ազդել, այո։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի իշխանությունը։ Հայաստանի իշխանությունները պետք է լինեն Հայաստանի շահերը ներկայացնող եւ պայքարող հանուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության։ Ձեր առաջին միտքը մարտական դիրք բարձրանալիս։ Հետ գամ։ Պատասխան տալու ձեր ժամանակն էլ է գալու։ Կհանդիպենք։